Scusami, Max. Sì, scusami. Faccio vedere un po'. Fornia del merito di scusamento, hai per vorrei dire che si sia un po' di essere caipunco, che si in campo, vorrei se viene se verbi, per satsmer, hanabazor, tu ne dai sol, dietro me, sbattismer, vorrei se me, conchero, sbattabarat, e mi dali il me, di costruzione, hai per viare, mi dicare, di coi a caipunco, e tu ne dai sol, e tu ne dai Cristo.
Зор шарец мез марта сел на сва. Име пита рутюн ем слохан стегару тямеру. Еви гаакс ми апан хокебор ерхови парапан чун. Еви бадим амена шур бабан диарам меру ерхор чи Иисуси Христоси. Ахэн ефто утням кацу кавдо цара чин ора. Ем ко ацару гызмали кишара ен шабан. Вас тераван севарта рутян ора. Вор мриац из мез, вор утням мин юро. Гим шнурец мез перед изман утюн ертаин рештагацин. И парапаричести арнацузо. Ամենացում երմեզ դինի, եմ մեկ այս հոյդև սրպել ուզանցինս մինի խրջի եմ իշար գործոց, համպարձումը սերս մեկ իսրպոտյուն, առանց պարգության և երպնդության, համպրեսում ինմանի եսկավություն և ուզանցնած սպերոց, խոստովան ի Եվ աշանամորն իներով հապտենական եվ երտնային պորանացը, որ խոսացար սիրած իրոր չշմարին նացված Հիսուս Քրիստոս ներբեր եսորի եվ որմիա։ Նսմնացված իշերիս խաղության մանցուսանել հավատության բալվանանցած մերոց իդյար Սանցինս մեր եվսում միանս դիարնաս ուսովենական հանց նարասում։ Եր դիարն թանդում են ինդրուս։ Հողորմյած մեզ դրասված մեր սպեսի հողորմությանքում ասացուկ ամենի դիար միապանության։ Yeah.
στην ύψια δεσμεύω, ύψια λάβατε, ύψε εις πάρης. Περνείς παράρης, που τάσεις περνιέν, όρθον κι αν σε βαψκά, ύψια μτάνας, καρδιά τον λάβας, και διευκέλας πάς. Σε κόφω ασάζας, νυν παρέχω σούτια. Oh.
Oh, zero honor.
Yeah.
Oh.
Jesus in Christus, sigur, stugas tu. Orchestra.
ci donu koç ver. O detsav, yev kane betkenonu tübinleri gıpındırayım de inç bes mevsinen zayn. Kani vor gıvaftan jo o. Sadanan mıdav skorev datsi, maganun yal, tutahi nersi. Vor das yer bu ken meknet, yev an kınat. Panak selu kane betkenon, u mezzavur nörnet, te inç bes matne zayn anons. Անոն ունախացան եր միացայի դրանդալ անոր, ինկնալ խոստացան, ուգը պնդրեր բատեղությունը զայն մատնելու անոնց առանց պազմության։ Աղերջակերքի որ եգապ, երբ պետք է մորդեր զատիգը, ուստի խրգեց Պետրոսն ու Հովաննեսը զելով, կացեք, պատրաստեցեք մեզի զատիգը որպես սիր անոն կալ սինանոր, ուր ուզես որ պատրաստենք, ըսավանոց, այ երբ մտնեք քաղաքը մարդը պիտի հանդիպի ձեզի, որ ուսիմ վրա ունի ջուրի սափորմը, հետևեցեք անոր մինչև այն դունու, ուր ինքը մտնե, և ուսեք տան տիրոջ, մարդապետը լսեք քեզի, ուր է իջևանը, ուր պիտի ուտեմ զատիկը աշակերտն է ուսել, անալ միրծություն է ձեզի կահավորված մեծ դերնահարկը, հոն պատրաստեցեք, կացին կդան ինչպես ըսավ իրենց, և պատրաստեցին զատիգը։ Երբ ժամը ասավ սեղան նստավ, ու տասներկու առաքյալները իրեն էր, և ըսավ անոնց, չապազան ցանկացի որ այս զատիգը ուտեն, իմ չարչարվել ես առաջ, որովհետև գայտարարեմ ձեզի, ալ կնավ պիտի չուտեմ ասկե, մինչև որ իրակործուվի աստուծո թագավորության մեջ, ու պաշագարավ շնորհակալ և ավու ըսավ, արեք ասիգար ու պաշնեցեք ձեր մեջ, արդարեմ գայտարարեմ ձեզի, կնավ որտադունգին պետքեմ պիտի չխմեմ, մինչև որ կա աստուծո թագավորությունը, ապա հացարա, շնորհակալ եղավ, գդրեց ռուդուվավ անոնց և ուսավ, այս է իմ մարմինս որ գդրվի ձեզի համար, ըրեք ասիգայի նիշադակիս համար, նույնպես ալ պաշակարավ ընտրիք են երկ և ուսավ, այս պաշակը նորողտի է իմ արյունովս, որ գդապի ձեզի համար, բայց ազիս պատնողին ձերկ ինձի հետ այս սեղանին վրա է, իրավ է թե մարդու որդին գերկա, մինչև սահմանված է, բայց վայն մարդուն, որոն միջոցով գմատնվի ան, անընկալ սկսան հարցունել իրավ թերեցմե, ով է, որ պիտի ընել այդ պանը, աղոտ կանտերծունը տնել հողուս դեր աչել հողոտնիա, աղոտ կանտերծունը տնել հողուս դեր աչել հողոտնիա, Եվ եվ սաղոտյան զեր աչս ռումգան ես հեմ որմյան դուն եվ մարգոր եվ որ եվ որ կույցը պար մենիս եվ ամիտյան սարումենի ստամեն։ Ասորոնկարի Mutai zevami
Yeah.
Herr Absur, als Plajage ins Men, bei Zwotschte in Spes Jeskusen, aber in Spes Fortumbuses. Jede Kabuk nach Salzgedarzanung, es sah Petrosi. Simon, geken an aus, tschegel Zajam, Artun Menat, Artun Menat, zeig, jeva, ote, zeig, vor Pessi, tschemet nek, vor Zutian, mensch, Irabe te okin hojare, bais marmin e degar. Darcial genaza ote, nuin foske selo. Aba vera darcar ev darcial knatsaz geda zano. Vorove devan hon zachkere zandra tazei. O chein gide, inch padaskan elano. Amen.
Oh,
și de el ai te văd. Vor vede Iisus hajat hava coazelor, ira și aghet de rânheț. Ustihu tarnelor, ireneți în vor de râncuntul, e spa sa vorne, ca nea betere, o fare se ține, e ca în hor ceahelor, lapte meu e zentero. Ici sus, quitte la Irene, pas de relic, polor, pas de rec, que n'a sien le savan, au que pen de rec, pas de scanetine à mort, n'a zombretine, susu, Jesus le savan, si esie, putan al bord, il y mat nesin, gaïna zer anoncet, yer le sav esie, n'a hanchetin, yer ke dininga, Uzi tația ar sunt anos, om că pândrec, anon ca lăsim, n-a zobreți Iisusul. Iisus, toată staneți, ce zis, i te ies iem, urem în iet de zis că pândrec, a sunt stul de vei cor iertat, vor besira corțul ea în host că vor sereți, voci mele, vor sunt suția noastre, vor tundui din zi, Simon Pedros, furner sfârmul, ca șeț zai, e-n zarnă loc care ne-a vedin zai, gândreța lor, acea gancă. Ai țara ina în râd, m-a făcosem, că de va pari sus s-a Pedrosit, tinsul il padiană. Mitei, dice hămen, ai-n pajeagă, vor haie de va vinzi. Ustezi în vornerul în cuntul, ca zarabed în unia de rând, îți pasă vornele frâneți în Iisusul. Gabețin, iem dar în zain, n-a handai, ca ne vorii, a merne, ai tarban, ca ne arbe din gaia pai. Ai scaia pa nervor, te la treți în ia de rând, avei octagare vor mec marmeni, jocul tin amar. Simon Pedros, e unui să așa ghet, mângă de vei Iisusi. Ai ca așa ghet, îți anotel, ca n-ai apetit. O mă da, Iisusi, het, ca n-ai apetit, ca vită. Faiți, Pedros, în genar cursul tăr-am coc. Pustim, îi să așa ghet, de vor să anotel, ca n-ai apetit, curs el ap. Hoseța, târna panin, unea spera, Pedrosul. Ii târna ban, acțigă sa, Pedrosi. Mite tuna lai partun așa ghet de renes, ana lăsau ce. Zara nenu spasa ordele gaina zeinon, e grea părați cât dat nain, ca ni vor surde. Betro sau gaina zera munțe, o gădat nar, ca nea ved arțuț Iisus ir așa ghet de rând, e usuț min masin. Iisus pada sfaneța nor, ies Pacioroși aveți poseța așcarin, amena de însorbeți usi jovovaran de un meci, undageari în meci, cu polorul ia de regama fun cu veii, e cu cinci poseța cafni. Inciu intri gâha țeles, nu somnel în harțul te, inci poseța ireți. A, ireți? Irenci de inci hot por poseța, Ier păsa la siga, spasa vor merem negă vor păbugai na zer, ac pac năzagar, Iisusi îse loc, ai pescă vădă scanez, ca ne-a venit, Iisus vădă scanez a lor, ietri cești poseța, cu gaie cești în masin, ischete la poseța, inciu gâza nesinti, te doamna ca pați hârgheța, gaia păi ca ne-a venit, Simon Pedros, caina zeron, cu gând acar, urem în sinire, uite tună anul așa gheterenez, anurața duse loc, ce, ca n-ai avedința nermecna, asca ca n-a mărbunul, aganci Pedros când reversa, ieși de sara chezi parte zi meci anuret, usti Pedros tația anurața, e muscuin, acaba vără, Ce? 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 Ce?
apart, Kadir zaşkar sişkan apart, Dartar utyan, yevınt mevat, yevınt çari, Kadastanat, Hatser eskastan ütaran, Baykes yedur, vort vots matkan, Mahakriyayi meç, özmek mevat, Yevız ketso özluyuz para. Thank you.
Yeah.
Iisus Hristos, poreci parau corii mincinoții, e pe viață, e smag, consumi ca fiață, o țandi, tu savor, e sub băieță, e spre despre, zini e pet ca pe țoc pe ghimevaț, e vița cu tenea șari, ai la șari, e țoc băieță, spatele nu sora, am nu sus, să că nu sunt vinați, am ține spre, sor poză țapsi, viații rog, ce-și pari de nasfaț, Iisus Hristos, te merge, țoi vormia, e vormia, e vormia, e vormia, Zora tot ca celor pe vedim atunci Hristos și atunci mai departe și în plunie vadim, azi fie vici și rog iată să am devit să ne. Pentru a susia în timp zelie, sunt a se ochima sofăr geamilor. Yeah.
Christos tergen.
հաստաղոտքի բահին իսկավես որ խավար է ամեն գոմ և մանավան, երբ նգարի գարնենք Հիսուսի դարած դարաբանքները այս մահուն, երբ իրեր դինեն ինչ կսպասել, դա գավիտ նույնիս նախկան էչ միազին ինչ է ուրեմն Երուսաղեմ իջնելը։ Մեր դերը գիտեր, որ ինչու համար եկա ձեր, և ինքն էր, որ իր աշակերտները կպատրաստեր հաջախ, որպեսզի գիտնային, թե մարդուորդին պետք է որ մատնվեր, չարչարվեր, խաչվեր, որպեսզի իր առաքելությունը կարողանար կատարել մարդության, դրդության ճանապարհին, առանց խաչի, առանց չարչարանքի, առանց մահվան, Սրդության լույս չէր գնարպացվի մարդության համար։ Սակայն ինչ կանալ գիտեր ինքը, իր մարդկային մարմինը կդգարանար տնական օրենքը, և նույնիսկ Գեթսեմանի մեջ իր ուղեղը չէր, որ գսեր հայր անցով բաժանս այս լինեն, սակայն իհարկե ավելացնելով, ոչ որպես ես կամին, այլ բետ այլ ինչպես տուն կգամենաս։ Եգազեր մարգարեներու ուրեմն հուշագության լրացման համար և հետևապար ինչ-որ կրված էր պետք է ամբողջության գադարվեր։ Հակարակվար երբ Երուսաղեմ ուղար, ուրիշ անգամներ Երուսաղեմ ընկած էր Հիսուս, բայց այս անգամ բանը գիտեր, թե ինչու իջներ ինքը Երուսաղեմ։ Իր շուրջի եղած այդ ամբողջ օֆսաննաները ինքը գիտեր, որվա մի սովորը պիտի փոխվեին, և այդ ժողովուրդն էր, որ պիտի սեր ամբողջը խաչը հանել պիտի կորար։ Այն աշակերտները, որոնք գարդես Մեսսիայի արքայության մեջ կգտնվեին իր ներկայությամբ, պիտի թողնեին զինք և ամեն մեկը պիտի փախեր։ Եվ դագավին, երբ ինք վերջին ընտրիկը կանստադեր, արդեն Սատանան նրազ էր Ութայա Իսկարիոտ Յուդասի մեջ, և անգար պատրաստված էր արդեն իր դերը մատնելու, և մատնելու ինձ ծերմը կդադեր, երբ կհամպուրեր։ Համպույրը, որ մանավան աշակերտներու և իրենց դիրոջ միջև սիրո համպույրն էր, այսինքն սերը թավաճանելու ամենաբարձր ծևը ութանը դրած էր։ Եվ ինչքան քեշ էր Հիսուսի համար, որ իր նրած աշակերտները մեկը իրեն պիտի մատներ, այդ կորդը մեկը պետք է ներ, բայց ինչպես Հիսուս ասավ Երանի, այդ անցին դնված չլար։ Շատեր գսեն, թե ինչու ութան մատնեց Հիսուսին, կուցեանոր համար, որ Հիսուսը իր ագնդարած Մեսսիան չէր, որ ուժով հրեական թագավորությունը, թափթի թագավորությունը պիտի վերականգներ։ Եվ հայտնի է, որ ծրամի համար չէր, որ Հիսուսը մատնած էր, որև այդ 30 արձատը դարավ և ետ նետեց։ Գիտեր, որ իր ըրադը սխալ էր, սակայն ենթարկելի ճանապարհ չուներ և այդ ձևով անցնասպան էր։ Հիսուս գիտեր, ինչ կսպասեր իրեն։ Եվ Գեթսեմանեի պարտեզի մեջ, երբ կամոթեր, աշակերտները օրվա անցուցացին, որպեսզի աղոթեին, որտեղ աբա աղոթելու ժամանակ պիտի չունենային, թեպքերը կահավես պիտի մեկ լուսին հաջորդեր, և եթե պատրաստ չէին բնականաբար պիտի չարեն, խուսափեին, փախնեին, և իրենց հոգին դարաբեր, թե ինչպես էր հանգարտ, որ Մեսսիան, որ եկած էր, դերը, որ պրկիչն էր, հանգարտ այսիվով կխաչվեր, և անոր առաքելությունը գարդես վերջ եկած կլա։ Երեք անգամ գարտնցներ, երրորդ անգամ գսեր, այլևս ժամանակն է, որ մենք այստեղ են շարժենք,
Ode mahal bukan along orang kinc di cerpa galen. Ye bukan aje berkedazir. Ye baik varianin asyik neramem meg meg kongu pahi. Ye awal apar margos awi dalan ichner margos ner bor. Ankan arak pahi bor. Martot cerke demana ir hakan skeste. Or vedel vachen ir Gashin azadelu gnaev. Amenakache bedros. Amenakache bedros. Vor guzer. Guzer hedevinitusim. Pais nachtanait ashegek deren megenaev. Surov guzer bashpanel dere. Yev zarai aganche zarai. Ka anabedi zarai aganche munistri gedrev. Sagan Iisus Hrisel, Sgecek, Ies Asor Amarei Gazem, Ese Iesu Zem Birochmen, Kunt Arkunt Reshtakner Gernan Ishner, Yev Aminin Shkadarel, Sagan Ies Gazem, Disht Asor Amar. Yev Ukujer Dunis, Ait, Ulemen Zarai Aganche. Bedros Gedever Iisusin, Minch, Hrya kana betner tibirner ait yamanak bapurol oreshutus marti habakvazim talavarutyuma nelu amar. Ait inch talavarutyuma yev or artenis nahorok voroshvaz er vakhchana. Kana betneren gayapan artenisaz er vor aveilav er vor mek martumerner kanchampor jovut anor hedelero vsiren Gordanan hasner hri astı. Yet voroshvader tadavjire iretsavar barzares batcharapanutyun betyer. Yev inchpes kerevi nunis sut vgarnere vor dukayin irents khosyeru cheyin gnal hamatsaynetsner. Sagayn Iisus cher gnal uranal vor inke Martu Gortine, Yevye Gaze, Martu Tiyan, Pertu Tiyan Amar, Yevye Korgiselur, Bilidesnek Şudov Aslo Gortin, Nistaz Aslo Parkin Meç Anur Aşkoğumu, Aten Pavarar Edamiga, Gorbesi Hıryanel, Gorbes Hayuan Kıntuneyn Adiga Aslo Dutem, Yevye Parkala Bardeyi Zink Mahvan. Bedroz, Or Tursu Geçader, Tursu genalov havanapar güzel beslente asıl bahçanı hiç biliyorlar. Yılancer Marti girengiden çınan doman genta tremor ink Hisusi hede bor terener. Yev kaçari bedros gurana ilder. Yev boşu megankam al yere gankam. Yerorlankam unisk zaran bise bor tun Kosvatsker artık kalbiyatı yıllardır gerevi. Noren gümer şer, yevdiş aytlanın akara ölen şer, kesler ısa deriden. Geregan kan bir uranas, akara açıdan çat isk, tüm vor badrastes kugyankır, zoheru imziyamar. Hayır, bedrosu hangarak vor kaç ansımın er, sagandagami zamana geçer egaz. Եվ բեդրոս դուրս կելար եւ գուլար։ Մինչ այդ ցանկ հրյաները ուրեմն գարվանային գեջ վերջո Հիսուսի ուրեմն հանցավոր լալը դշկր դելով, ուրեմն միդուզեին իրենց նաև նագարապար իրենք ուրեին բաշկունագան լալ ասիգա եմ բաշկունագան թադավուջերը միայն ուրեմն գրնար հրոմեական գարվանի չդալ։ Եվ այդ վարյանը, որ կիչարաջ ուրես մայրինով գնգարակրվեր, սեմովը խավարի ամենագուլ գարդես վիճակ գնգարստի, ավելի զորավոր խավարնը, ավելի զորավոր, եթե գրնան կուսահալությունը գարդեք չեր գնալ դեղ ունենալ, կան այս վարյաններն էին։ Սակայն Հիսուս պիտի իմանար այս բոլորին, ոչ միայն այս բոլորին պիտի իմանար, այն էլ դագավին դեզին, ամեն դեսակ զավեշնության,
այդ նաև խաչին, նիզագին, արհամարության և ինչև որ ծմրուր, ինչև վերջին գաթիլը ինչպես գնգարակրե, ավիդարանիչը մինի գրեր, մահվան այդ սև ուրեմն դարավանքը, սագան լույսը մինի չիտավեր մրկության և խավարի մեջ։ Եվ մենք գիտենք, որ մեզ քրիստոնյաներ, որ ինչ պատահեցավ, որ դերը հարուցյալ, ինչպես կրծավ քալ, և աշակերտները, որոնք ամեն մեկը ցնկած փախած էին, ամեն մեկի հետ առուջի գորուններ դարձան և շարունակեցին այն առաքելությունը, որոնց համար Հիսուս իրենց ընդրած էր։ Եվ այս մարդիկ ամեն մեկը իրենց արյունը տվին, իրենց կյանքը զոհեցին այն ուսմունքին և վարդավետության համար, որոնց համար մեր դերը իրենց ընդրած էր, դերը գիտեր, որում ընդրեր, և անուն ինչքանով արժանավոր, իր հաջորդները լինի լայն դարձելու, իր պերած, իր անոնց հոգիներում մեր ցանած լույսը։ Եթե ապար սիրելի հավատացյալներ, խավարի այս պահը, որ մեր ամեն մեկը գրնա ունենալ իր կյանքի ընթացքին, խավարը, անհուսությունը երբեք մեզի մեկ չէ չլադել, երբեք մեզի ձունի մեկ չէ բերել, միշտ հավատալով մեր հարության տիրոջ հաղթանակին, միշտ հավատալով լույսի հաղթանակին խավարի դեմ, միշտ հավատալով, որ հույսը, աստվածային հույսը մինի չմարի, աստված մինի հասնի մեզի մեր դժվարություններու մեջ, ինչքանալ այդ դժվարությունները մեզի թվան, որ անհաղթահարելի են, աստուծով ամեն ինչ հաղթահարելի է։ Այսօրվա այս հիվանդությունները, դժվարությունները, որ գաբրինք, անընդհատ հաղթահարելի են, միայն հավատանք աստուծով և մեր աղոթներու մեջ անդադար հիշենք աստուծով օգնությունը և կուտը և սերը, որպեսզի մենք կարողանանք այս դժվարությունները ժամանակավոր հաղթանակել և Աստծո պարգին արժանի լալ, ամեն։ Մեր, որ երևերի լուսով կոր զվարճատության զամենան առառածսքով,
Իսկը մանալի սող պատվերանց կոցամենես սյամ ուսավորեցերը սավադացյալ զիկես։ Զորացու եմ ուզմեզ դերի պապանություն պատվերանց տորի միջյանց այս մի կև ամենային ժամանագի, որպես ուսավոր լանդոտ միշտ սաջուս կարաստում։ Եվանդրացյալ պարյատ ասում ընտամենայութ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 յու Հաղաղություն ամբերեցում եմ են մոգրիքում, աստուծո գիրդ եմ պակեստում, առաջի կոներ։ Հաղաղություն էր եմ գյանք, որը որ արեկեց արմիածին, որդի աստոտ եմ էր եմ կրգիչ Հիսուս Քրիստոս, դուր մեզ հաղաղություն Որպես եմ մեր խաղացյալ կամեն աշխարական սայցված, իսուպտաճարի եմ պնագարան ասվազային շնորացը, երբ վանալով պարավորը սուս կեզը տոր եվ սուր պոգոյի Քրիստոս ասված մեր աժմ եմ միշտ եմ ամիտ յան ես հավի դերից, ամեն։ Oh.
Mătnelo palată sa Iisusin, tu nu cheiesc, mai
բայց Հիսուս պատասխան չտվավ անոր, ուստի բիղադոսը սավ անոր, չես փոսիր ինձի հետ, չես գիտեր, թե իշխանություն ունիմ հաճելու քեզ, և իշխանություն ունիմ արձակելու քեզ, Հիսուս պատասխանեց, դուն ոչ մեկ իշխանություն գունեի վրաս, եթե վերեն դրված չլար քեզի, ուստի ավոր մատներ ձեզ քեզի ավելի մեծ մեղք ունի, ատկե ետ Պիլատոս կճանար արձակեզայն, բայց հրյալները կաղաղագեին, եթե արձակեզ ատիկա գայսրին բարեկամը չես, ով որ թագավոր գնեին զինք, գխոսի գայսրին դեմ, ուրեն Պիլատոս երբ լսեց այս խոսքը, դուրս հանեց Հիսուսը, բազմեցավ դատարան այն տեղը, որ Քարայադակ կոչվեր, իսկ եբրայերեն գափաթը, Զադիկի ուրբաթեր գրեթե վեցերորդ ժամը, Սաբրյաներուն, ահա ձեր թագավորը, բայց անոն կուրացին, վերցուր, վերցուր խաչը զայն, Պիլատոսը սավ անոնց, ձեր թագավորը խաչեն, քահանապետերը պատասխանեցին, մենք թագավոր չունինք, գայսրեն զատ, այնադեն անձնեց այն անոնց, որպեսի Oh, yeah.
Amen.